Լուսաբացին հայոց հոգևոր մայրաքաղաքում հավատացյալները շտապում են արևագալի ժամերգության։ Հակառակ անդրևոտ եղանակին շատերի համար մեծ պահքի այս օրը այս ժամի աղոթացածությամբ է սկսվում։ Արևագալի ժամերգությունը մայրաթուրս ու Քիչմիածնի Սուրբ Հովհաննես Մկրտիչ և Սուրբ Վարդան Մարտիր Մկրտարանում ամենայն հայոց հայրապետն է հանդիսապետում։ Ներկա է ողջ միաբանությունը։ Օրհնություն և փառք, հոր և օրհնվո և օգնություն սրբով, այժմ և միշտ և ավիտյանս ավիտենից, ամեն։ Արևագալի երգեցողությունը մեր եկեղեցում եզակի և յուրօրինակ է, շատ սիրելի մեր նաև հավատացյալների համար, և շատերը փափագում են, որ մեծ պահքի օրերին երբ պետք է սկսվեն աղոթքի այդ երգեցողությունը, որ իրենք միասնական գան և մասնակցություն ունենան։ Նունե Գևորքյանը Ասկերանի շրջանի Ուխտասար գյուղից է։ Պատերազմից հետո Էջմիածնում հարազատների տանն է հաստատվել։ Կորսված Ուխտասարի մասին ափսոսանքով է խոսում։ Հայրենի եզերքի չսպիացող կարոտն է նրան բերել եկեղեցի։ Վարդան Վարդանյանը բոլոր եկեղեցական արարողություններին է ներկա դեռևս 2013 թվականից, երբ որդուն բանակ ճանապարեց։ Տղան նաև Արցախյան վերջին պատերազմին է մասնակցել։ Առանց մի քերծվածքի տղաս նորից տուն վերադարձավ։ Ասում է հայրը համոզմամբ, որ իր ամենօրյա աղոթքներն են պահպանել որդուն։ Գոհաբանություն են նրա ամենօրյա աղոթքները և ոչ միայն հարազատ որդու համար։ Այդ երեխեն, որ բանակից եկավ, ես ոնց որ ասու առաջ պարտք ունենայի, էլի էի գալի, չէի կտրվում, նենց չէ, ոնց որ այդ նպատակով եկա ու նվիրվեցի, կարելի է այդպես ասել։ Շնորհակալությունս եմ հայտնում, որ թորնիկ ունեմ, ապրեցնում ատերը։ Խորհրդանշաբար ծագող արևը Քրիստոսն է, որի գալստյամբ լուսավորվեց մարդկությունը։ Հետևաբար արևագալի ժամերգությունը Քրիստոսի հարության խորհուրդն ունի։ Հաջորդաբար հնչող երգերում և աղոթքներում հավատացյալները մեղքերի թողության համար սրբերի բարեխոսությունն են հայցում, փառաբանում Սուրբ Երրորդությանը։ Հնարավորություն է տրվում ամենքիս, որպեսզի միասնական աղոթքի ժամանակ խորհրդացենք մեր գործած տկարությունների շուրջ և զղջմամբ խնդրենք Տիրոջից մեր գործած հանցանքներին և մեղքերին թողության արժանանալու հնարավորություն։ Ամբողջ այս մեծի պահոց ընթացքը մեզ պատրաստության շրջանն է, հարության փրկչական ուրախությանը, որ պիտի գա և մեր հոգիները ուրախությամբ այդ ավետիսով լցնի, որովհետև Քրիստոսի հարության իրողության վրա է խարսված ամբողջ եկեղեցու հավատքը և փորձառությունը։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։